Ընկնում էինք, ասենք ապանում էինք, մեր ակցիան էինք անում իր, ու գիշերով եկել են, հանել են մտերիս ուշանները, պատճառաբանելով, որ մինչև էս ասֆալտի մեջտեղը իրանց տարածքն է, ու ներկայացրել են, որ դա իրանցն է, ու ասում են ներխուժում եք արա, ես չեմ հասկանում, եթե ճանապարից ասենք մինիմում 7 մետրը պետք է պահպանվի, մինչև ասֆալտի մեջտեղ ոնց կարան տարածքը սեփականացնել, ու պատճառաբանելն է գիշերով գաղտնագողի տեղափոխումը։ Գործարանն է թե հիրանոցներն են, այդքան աշխատող։ Եթե հանքը բացվում է, այդ աշխատողները չեն լինում։ Մեկ, երկրորդը, առողջականին հաստատ վնաս է ինքը, որովհետև փաստերով է կա։ Այսօր Ղափան քաղաքը, ասենք Քաջարան քաղաքը ստեղծվել է հանքաբանության համար։ Իրանք գիտեն ինչի համար են գնում։ Իմ քաղաքը ստեղծվել է, ես ծնվել մեծացել եմ, գիտեմ, որ պետքա ժողովուրդը գան, բուժումը ստանան, մենք էլ օգնենք բուժվեն, մենք էլ դրանից մեր ասենք ստացածը ստանանք, ապրենք ուղղակի։ Բարեխիշտ մարդկանց մեջ մարդկանց բուժելը, մեկ էլ վնասելը տարբեր բաներ են, մենք սովոր չենք սրան։ Ու էսի ամբողջ Հայաստանի հարցն է, մենակ մեր հարցը չէ։ Հավաքվել ենք այստեղ, արդեն 2 տարի ու կես է, մենք այս վիճակում ենք, կառավարությունից պահանջում ենք հստակ որոշում, եթե բացվելու է բացվի, եթե փակվելու է փակվի, ամեն մարդ գնա իր տուն։ Այո, բացվելու մասին էլ դե բնականաբար մենք կտրականապես դեմ ենք հանքի շահագործմանը։ Որոշումները կայացնում ենք ինքնաբուխ կերպով, ստեղ համայնքի բնակիչներն են, ստեղ չկան լիդերներ, կազմակերպիչներ, նախապես չի որոշվել ինչ-որ մի բան, իրավիճակին համապատասխան կայացվում են որոշումները։ Այսինքն, եթե ժողովուրդը հիմա գտնի, որ այս պայքարը առաջ տանելու համար ինչ-որ ավելի նպատակահարմար գործողություն կանելու, կանի այդ գործողությունը։ Այս պահին դեռ այստեղ ենք։ Այս պահին պահանջում ենք, որ վագոն տնակները Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջով 30 մետր, մինիմում 30 մետր տարվի։ Թուրքե, ջորքե, թուրքե, մարելիմ չէ։ Ես դուրս եկա։ Գնացեք այդ բառոցից։ Հակեստացեք։ Էլի դավացի։
Գնացեք են փառուտի բեր ներկայացրեք հետ հիմա։ Ազիզյան։ Հետ հիմա փառուտին բերեք ներկայացրեք։ Շո չկասում բեր։ Կարո՞ղ ասեմ։ Գնացեք բերեք։ Գնացի դամոնա։ Միրո։ Գնացեք բերեք նրան։ Hey, come on!